Միասնությամբ աղոթենք մեր արդար դատի պահանջատիրության հաղթանակի համար։ Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցն է։ Օսմանյան Թուրքիայի երկար տարիների հայատյաց քաղաքականությունը 1915 թվականին երիտ թուրքերի կառավարության օրոք հասավ իր գագաթնակետին։ Տարիներ տևած և պետական քաղաքականությամբ իրականացված ցեղասպանության հետևանքով արևմտյան Հայաստանը ամբողջությամբ հայաթափվեց։ 1.5 միլիոն մեր հայրենակիցներ սպանվեցին, 100 հազարավոր հայեր դարձան գաղթական։ Հայոց ցեղասպանության մեծ եղերնի հետ Հետևանքով հայ ժողովուրդը ոչ միայն ահռելի մարդկային կորուստներ կրեց, այլև ենթարկվեց հայրենազրկման և մշակութային ջարդի։ Այսօր երկիրն այսօրի հյուրասրահում Հոյդա բյուրոյի հայ դատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանն է։ Բարի երեկո։ Դուք տարիներ շարունակ Հոյդա հայ դատի պատասխանատուն եք եղել քաղաքական հարցերով։ Ուղղությունը որն է եղել, հիմնական ուղղությունը։ Հատկապես 2007 թվականից մենք արդեն ոչ թե ավարտված ենք համարել ցեղասպանության ճանաչման գործը, այլ անցել ենք նաև հատուցումների խնդրին և այդ ուղղությամբ ձևավորվել է հատուկ աշխատանքային խումբ հայ և օտարազգի միջազգային մասնակիցներից, որոնք 2015 թվականին հրապարակեցին իրենց զեգույցը, ամբողջական զեգույցը, որը միատուսումնասիրություն է, որ համագողմանի օրենք քննարկում է հատուցումների խնդիրը, և մենք այդ ուսումնասիրությամբ ուզում ենք օրագարկի բերած լինել, և ինչ-որ չափով հաջողեցինք համահայկական հրճակագրով, ոչ միայն մենք, միասնաբար բոլորի հետ, որ մենք սկսենք քննարկել, թե մենք ինչ ենք պահանջում Թուրքիայից, ինչ ենք պահանջելու Թուրքիայից։ Սա բնականաբար հայտադի անցնախմբերի, գրասենյակների, ցեղասպանության հետ առնչված աշխատանքներն են։ Հայտադի անցնախմբերը միայն այլևս Հայաստանի Արցախյան շարժում, Հայաստանի անկախացումից հետո միայն այդ խնդրով չէ, որ զբաղվում են, այլ նաև Հայաստանի միջազգային վարկի բարձրացման հարց, Արցախի Հանրապետության միջազգային ճանաչում, արտաքին գաբերի զարգացում, նայած որ երկրի կամ տարածքի մասին ենք խոսում, ջավախքի հայերի իրավունքի պաշտպանության հարց, հիմնական ուղղությունները այս 4-ն են, բայց նաև բնականաբար կլինեն տեղական պայմանների համապատասխան, օրինակ Միացյալ Նահանգներում հայտադի հանձնախմբերը նաև մղում են, որովհետև իրենց մոտ քվեարկությունների ժամանակ պետք է նախքան քվեարկությունը ուղղակի կրանցվել, մեր ցուցակների հարցը իրենք ուրիշ ձևով լուծել են, մղել, որ ազգությամբ հայ ամերիկայի քաղաքացիները կրանցվեն, և այն, այսինքն նաև համայնքի հետ առնչված, որպեսի համայնքը և պաշտպանված լինի, և իր բոլոր ամբողջ կարողականությունը կարողանա իսպաս տնել այս աշխատանքներին։ Խոսենք, հիշում ենք և պահանջումից, վերջին օրերս, վերջին ժամանակներս արդեն այլ քննարկումներ տեղի ունեցան, կառավարության աշխատակազմից եղան քննարկումներ, կարծես թե պահանջումը հանում էին, և Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը եւս այս միջոցառումի իհարկե պայքարի արդյունքում հիշում ենք և պահանջում ենք այսօր եւս կիրառվեց և նշվեց, ինչ կասեք։ Հույսով եմ, որ դա հատուկ դիտավորմամբ չի եղել, առնվազն քաղաքական բարձրակույն մագարտակով, և այսօրվա վարչապետի ուղերձը լսելով ինքը առնվազն երկու անգամ գտնեց հիշում եմ և պահանջումը, որովհետև դա մի փուլի արդյունք է 100-րդ տարելիցի, որտեղ իսկապես ձևավորվեց համահայկական, եթե մի բահ Լևոն Դերպետրոսյանը դուրս անենք, ձևավորվեց համահայկական համախոհություն, և այդ կարկախոսի, հետ ինքնակնաց նպատակների, ինչ-որ չափով ծրագրերի հետ, որը պետք է զարկանա, ոչ թե կրճատվի, ինչ-ինչ պատճառաբանություններ կարող են մարդիկ բերել, նոր հնարքներ փորձեն գտնել, բայց անհրաժեշտ է, որ մենք հետևողական լինենք, որպես այդ զարկացումները իմաստ ունենան, չի լինի, որ ինչ-որ զարկացում հոլովույթ ապրել է մեր այդ համազգային համախոհության ձևավորելու փորձը, և ինչ-որ բահի հանգարց ինչ-որ նկատառումներով կփոխվի, բայց ասեցի, դա թվում է, որ առնվազն բարձրակույն մագարտակի, քաղաքական բարձրակույն մագարտակի որոշում չի եղել, որովհետև այլապես վարչապետը չեր ասի։
Իսկ իշխանության գործունեության մեջ փոփոխություններ նկատում եք այս անցնող երկու տարվա ընթացքում։ Տեսեք, երկու մասի պետք է բաժնել այս հարցի հետ կապված աշխատանքները։ Մեկը ցեղասպանության ճանաչում դատապարտում, մյուսը հատուցումների հարց։ Ցեղասպանության ճանաչման հատուցման հարցով պիտի ասել, որ իրականում շարունակում է այս իշխանությունները շարունակում են նախորդների սկսածը, արդեն Արտգործ նախարարն մի քանի օր առաջ մամուլի ասուլիսում անդրադարձավ, որ արդեն անցած տարիներին, տասնամյակ նույնիսկ, Հայաստանը արդեն ձեռք է բերել, ձեռք է բերում վարկ, որպես ընդհանրապես ցեղասպանությունների կանխարգելման, ցեղասպանությունների դեմ պայքարի առաջամարտիկ, հատկապես Միացյալ Ազգերի կազմակերպությունում իր աշխատանքներով բանաձև ներկայացնել 180-ի չափ պետություն կողմ լինի եւ այն, սա դրական բան է, եւ նախարար ասում էր նոր բանաձև ներկայացրել է Հայաստանը ՄԱԿ-ում, էլի ընդհանրապես ցեղասպանությունների դեմ պայքարի ֆոն ստեղծելով, որ հայերը սահանում են, որովհետեւ իրենք ցեղասպանության ենթարկված են, այսինքն սա է դրա ամփոփումը։ Բայց մյուս ուղղությամբ չեմ ասում, որ նախկին իշխանությունները մեծ աշխատանք էին տանում, բայց առնվազն կար արդեն մեր պարամետերքում, այսպես ասենք, քաղաքական պարամետերքում դեղեր գտել։ Հիմա նախագահ Սերժ Սարգսյանի ժամանակ իշխանությունները որոշեցին օգտագործել հետևանքների, ցեղասպանության հետևանքների վերացումը, մենք պիտասեինք հատուցումներ, համահայկական հրճագակիրը երկու բանն էլ իրականում ասեց, բայց այս իշխանությունները այդ մասին խոսք չեն անում, եւ այս իմաստով փոփոխություն է։ Հիմա սա դիտավորյալ փոփոխություն է, ինչ որ հաշվարկով փոփոխություն է, դեր վերջնական համոզված չենք, եթե դիտավորյալ է խնդիր է, իսկ եթե անուշադրության արդյունք է, պետք է որ ավելի ուշադրի լինենք, եթե պարզապես նրա համար է, որ այսպես ասած նախկինների առածը չշարունակենք, ուրիշ շատ բաներում նախկինների առածը շարունակվում է, դրա համար էլ սա այն խնդիրը չէ, որ նախկինների ճիշտ առածները պետք չէ շարունակել, ընդհակառակը պետք է մեկ կայլեր առաջ գնալ, որովհետեւ պիտի անդրադառնանք, որ իսկապես մինչև Սերժ Սարգսյան, նախկինը Սերժ Սարգսյան հոլովույթ ապրել է, զարգացում ապրել է, դեպի դրական գոնե մեր տեսանկյունից, եթե Լևոն Դերպետրոսյանի ժամանակ արդակին քաղաքականության օրակարգի մաս չէր, ցեղասպանության ճանաչման հարցը Քոչարյանի ժամանակ եղավ, բայց խոսքը կամ շեշտը դրվում էր ճանաչման դատապարտման վրա, իսկ Սերժ Սարգսյանի ժամանակ երկու հակասական քայլեր արավ նախկա Սերժ Սարգսյանը, մեկը Հայաստան-Թուրքիա արձանագրությունները, մյուսը այս հարցով բարձրացայնեց բաներ, որոնք մինչա չէին բարձրացայնված Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Վիլսոնի 20 թվականի իրավարար վճիրը Հայաստան-Թուրքիա սահմանի մասին, Դավոք է գոչվեց, դրա այս միագանդյան մասին անդրադարձավ, համահայկական հրճագակիրը եղավ, որի դա իսկապես համահայկական ներկայացչությունը, այսպես ասած, այդ բոլոր ստորագրողներու ցուցակը, բայց հիմա ասեցի, անհրաժեշտ է շարունակել այդ ուղղությունը, բայց այդ է, որ կարծես հիմա թերի է, բայց պետք է վստահ լինենք, որ ճիշտ ինչ պատճառով է դա պարզ անուշադրություն, թե հստակ քաղաքականության փոփոխություն, որովհետև պատճառ չկա, հիմք չկա քաղաքականության փոփոխության, քանի որ հատկապես այս իշխանությունները, որ թեև արդեն մաշվող ժողովրդականություն ունին բավական մեծ կամ ունեցել էին, դա պետք է օգտագործվի, որ շատ համարձակ այդ խնդիրը բարձրացնենք։ Իսկ այն կետեր, որոնք պետք է նշել առաջ գնալու համար։ Այո, հիմնական գործը այստեղ այն է, որ մենք ոչ ոք չի ասում, որ Թուրքիայի դեմ պատերազմ հռչակենք վաղը, բնականաբար մենք երկու ձեռքով գովում ենք վարչապետի այսօրվա ուղերձի գլխավոր մտքին, որ պետք է համազգային համախոհություն պետության շուրջ համախմբվել, այդ ամբողջը այո, բայց դա պետք չէ արվի իհաշիվ մեր իրավունքներից հրաժարվելուն, մեկն էլ չի կարող մեզ բարտադրել, որ հրաժարվենք մեր իրավունքներից, կարևորը այս պահին այդ իրավունքներից չհրաժարվել, իսկ հրաժարվելը
պարբերաբար դրանց մասին հիշելն է, եւ երկրորդ, այն ինչ որ համահայկական հռչակագիրը նախատեսում էր պատրաստել հատուցման համաբարբակ թղթադրար եւ ենթատեքստում, որ բոլորս դերերի բաժանում ունենանք, ով ինչ պիտի անի, պետություն, քաղաքական ուսուցչություններ, հասարակություն, եկեղեցի եւ այլն, դա էլ անենք։ Այս երկու ուղղությամբ անհրաժեշտ է, որ ավելի ակտիվ լինի իշխանությունը։ Այս օրերին այս հատուկ միջոցառումները ինչպես կգնահատեք իշխանության կողմից ներդրված։ Տեսեք, Երևանը կարծեք բավական լավ ընկալվեր է հասարակության կողմից եւ այստեղ եւ Սպյուռքում բնակողների մոտ։ Նշենք մոմավառությունները, ժամերին ջահերով երթը, ինչ որ եղավ ծիզերնագաբերդում, այդ խորհրդանշական ինչ որ կայլ, թեև անշուշտ դա էլ ավելի լավ կարելի էր կազմակերպել, ինչ որ չափով, եթե կազմակերպողի մեղքն է, նաև ասել պիտի հանգիստ ասենք, մեր հասարակության նաև մասնակցության խնդիրը կա, օրինակի համար այլ պետություններում նվամիջոցառումը 1 րոպե ամեն ինչ կանգնում է, մարդը պարզապես այդ պահին կարող աշնչի, բայց ոչ մեքենա է շարժվում, ոչինչ չի արվում, բայց մեր մոտ 3 որ դուրս եկան, արդեն լսվում էր մեքենաներ ավելի ուժեղ քշել եւ այն, այսինքն մի բան կա, որ մենք պարզ է իշխանությունները պետք է որ մղեն նաև մեր ժողովրդին, որ այս իմաստով ավելի կարկապա լինի, բայց այսօրվանը ես կասեի դխուր էր այսօրվա պատկերը, հատկապես այն, որ առանձին գնացին, չգիտեմ ինչու, նախագահը, վարչապետը, կաթողիկոսը, եթե փորձել էին դրանով այսպես ասած հայտակիրը երկարել, ափսոս է, ուրիշ շատ ձևեր կա, հետո շատ մենակ էին պատգամավորները ազգային ժողովում համարյա գբած իրարու նստում են ժամերով փակ դահլիճում, ըստ երևույթին ոչինչ չի լինում, կարող էին կոնե արտոնված 20 հոգու 20-ական հոկանոց խմբերով գազմագերբեն, որ ամբողջ օրվա ընթացքին հոսանք լինի, չլինեն 100 հազարավոր մարդիկ, բայց մի 10 հազար հոգի կարող էր այսօր ամբողջ օրվա ընթացքին այցելել եւ առանց խախտելու այսպես ասած սոցիալական հերավորության հարցը, բայց այդպես չեղավ, ինչու այդպես չեղավ, չեմ գիտի, դեր իմ անգլերս քիչ առաջ մտածում էի, որ կարող է մարդի մեկին երթ չարեց, դրա համար որոշեց սա էլ չեն անելու, չեմ գիտի, հուսամ այդպես չի, բայց այնպես չէ, որ փողոցներում մարդ չկա, ընդհակառակ, այսինքն ամայություն չէ, լավ, սովորական օր չէ, բայց միշտ ավելի 24-ին ավելի քիչ մեքենա կարելի է տեսնել դրսերում, այսինքն կարելի էր ավելի լավ կազմակերպել, մյուսը որ մի քիչ տարօրինակ էր, կարգն էր, սրանից առաջ էլ տեսել ենք, բայց այսօր կարծեմ շատ ակնառու էր, նույնը տեսանք մենք օրինակ առաջին հանրապետության հռչակման հայրամյակի առիթով Սարդարապատում, որ միայն վարչապետը խոսեց, նախագահը չխոսեց, այսօր էլ նախ վարչապետը գնաց, մենակ, ինչու մենակ, այսինքն լավ տիկնոջ հետ լավ է, բայց կան նախարարներ, որոնք ամեն օր մեկը հանդիպում են, իրար ու չեն վարագում երևի, այսինքն կարելի էր այդ ամբողջը ավելի մարդաշատ ցույց տալ, որպեսի նայողը այսպես շատ, ասի իմ համար Խեղճուկեր մանավանդ, եթե այս նկարները չեն նախորդ նկարների ֆոնին, որ 100 հազարավոր մարդ ինքնապող գնացել է, գնում է, 100 հազար չէ, թող չի լիներ, այսինքն թող արգիլ էին, ոչ թե արդոն էին, որ ով ուզում ա գնա, բայց կազմակերպեին, ինչու պետք է որ մարզբետները այդպես առանձին գնային, մարզբետը ի վերջո ճիշտ է չէ ընդրված, բայց ինչ որ համայնքի կամ համայնքների ներկայացուցիչ այդտեղ կան ընդրված համայնքների ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ, մա դեր խոսքը չի վերաբերում միայն քաղաքական ուժերին, դրանք էլ անհրաժեշտ է, բայց երի մտավորականներ, արվեստագետներ, ինչ գիտնամ ուսուցիչներ, երեխաներ, այս մարդիկ ամենը շփվում են, հարաբերվում են, կարելի էր այդ բոլորը կազմակերպել փանվորներ, այսինքն պետք չկար այսքան առանձին ամեն ինչ անելու, թե ինչու այս նախընտրեցին, չեմ գիտի։ Պետք է նշենք, որ ծաղկեպսակների առումով ևս եղել էին խոչընդոտներ, այսօր չէին թույլատրել նաև ծաղկեպսակներ դնել կուսակցություններին։
Խոսենք նաև հայոց ցեղասպանության մասին հատուցման համար, ձեր խոսքերն են, հայոց ցեղասպանության ճանաչման ու հատուցման համար պետք է գործել միասնական։ Ինչ ենք հասկանում սա ասելով, արդյոք հիմա մենք թերանում ենք, խարխլվել է այդ ամենը։ Շո, բարձ է, որ թերանում ենք, որովհետև ասեցի, հարցը այն է, որ պետք է համազգային համախողություն, որ ինչ ենք ուզում, որովհետև այսօր հիմա մենք կարող ենք նույն բարերը օգտագործել, տարբեր բան հասկանալ։ Մարդ կարող է ասի, որ ես բանջադեր եմ, իսկ իր համար բանջադիրությունը ընդամենը ցեղասպանության փաստի ճանաչումն է Թուրքիայի կողմից լավագույն դեպքում ու վերջ։ Բայց մենք պետք է մի հատ հասկանանք ճիշտ ինչ ենք ուզում, դրա համար ասեցի համայական հռչակագրով իսկ նախատեսված է, որոշ աշխատանք կատարված է մինչև 2018 թվական, որոշ ոչ տենց մեծ թափով, բայց հիմա առիթն է, ժամանակն է և պետք է որ այդ հնարավորությունը բացենք, որ մենք շատ ավելի լուրջ հետևողական ձևով այդ տղտածրարը պատրաստենք, որ ընդհանուր ինչ ենք ուզում, սա մեկ կառույցի, մեկ կազմակերպության գործ չէ, ոչ թե կարողության հարց է, բայց իրավունքի հարց է, ես ով ասել, որ մեկ կուսակցություն պետք է որոշվի, մենք ինչ ենք բանջում, որովհետև միշտ էլ կարող է մեկ ելնի ասի, որ ով ասեմ, որ դու պիտի որոշես։ Դրա համար մենք ասում ենք, որ համազգային համախողություն պետք է, մենք պատրաստել ենք, կարելի ասել, բավական բարձր նշացողով ինչ-որ փաստաթուղթ, և դա կամ ուրիշներն է, ուրիշների մոտ էլ որոշ նախաձեռնություններ կան, այդ բոլորը սակայն կարևոր է, որ պետությունը կարողանա համադրել, պետությունը մենակ չի անելու սա, ոչ ոք էլ չի համաձայնում, որ պետությունը մինակ անի, բայց առանց պետության էլ չի լինի, որովհետև նախ պարզ իրավունքի խնդիրներ կան, որ ուղղակի պետության կվերաբերվեն, բայց նաև պետությունն է ի վերջո որոշում ինչ որ նախաձեռնության վավերականություն, վավերականությունը, օրինականությունը, մնացածը տերերի պաշխում է, ով ինչ կասի, ով ինչ չասի, ասեցի, նպատակը այն չէ, վաղը պատերազմը չէ, բայց նպատակը այդ վարչապետի այսօրվա ասած բոլոր այդ զարգացումը եւ այն անխուսափելի, անպայման պետք է դա, առանց այդ բոլորին, այսինքն առանց հզոր Հայաստանի Հանրապետության, ես Արցախն եմ նկատի ունեմ, մենք մնացածի մասին խոսիլ անիմաստ կլինի, բայց չի կարելի ասել, որ այսօր զորանանք, մնացածի մասին չխոսենք, օրը կգա կխոսենք, զորանալու ժամանակ այդ մնացածի մասին էլ պետք է որ խոսենք եւ գործանենք, առանց որ գործնենք նախապատվություններ, նախապատվությունը պարզ է, որ պետության հզորացումն է, բայց դա պետք չէ այնպիսի ձևով արվի, որ մնացածը մոռացության մատնի, մենք պիտի իսկապես դասեր քաղենք պատմությունից, օրինակի համար 2018-ի մայիսի 28 չէր լինի, եթե պատրաստ չլիներ ժողովուրդը եւ գրվելուն աճիշտ է մղեցին, սա արեցին, այսինքն քաղաքական ուժերը, բայց այդ ընթացքի մեջ էր եւ չի կարող հանգարց միանգամից առավոտ վեր գնա ասի, որ լավ, հիմա սա կանեմ, ուրեմն պայմանները կան, կստեղծվեն, ի վերջո գալու է, եւ մենք անհրաժեշտ է, որ այդ զուգահեռ առաջ գնանք, դանենք գործը այն դեպքում, որ Թուրքիան ամեն կերպ փորձում է նաև հերքել այն իրողությունը, որը որ կա։ Խոսենք նաև Սևրի պայմանագրի տրամաբանությունից, այս պահին գերիշխող ներկա աշխարհաքաղաքական գործընթացներից։ Այս տարի լրանում է Սևրի պայմանագրի հայրամյակը, նաև քիչ առաջ նշածս միացյալ նահանգների նախագահ Ուդրով Լիսենի իրավարար վճռի հայրամյակը Հայաստան-Թուրքիա սահմանի մասին, անցած տարի լրացավ, բայց անշուկ անցավ, մեղմ ասած, Միացյալ Հայաստանի հրճակման հայրամյակը, սրանք առիթներ են, որոնք խորհրդանշական ձևով, ոչ ոք չի ասում, որ պետք է ասեցի վաղը պատերազմ հրճակվի Թուրքիայի դեմ, խորհրդանշական ձևով քայլեր առնի պետությունը, նաև պետությունը, ոչ միայն պետությունը, բայց նաև պետությունը, որպեսի աշխարհին ցույց տա, որ ինքը այդ իրավունքների տերն է, եւ անհրաժեշտ է, եթե անցած տարվա Միացյալ Հայաստանի հրճագումը չնշվեց, առնվազն այս տարի Սևրի հայրամյակը նշվի, մանավանդ որ Սևրի մասին, օրինակ, իրավական տեսակետներով մարդիկ հանդես են գալիս, որ
չվավերացված եւ այլն, հիմնական փաստը երկու փաստ հիշեմ, չէ փոխարինված, օրինական ձևով չէ փոխարինված, ուրիշ որևէ պայմանագրով, եւ այդ պիսով հանդիսանում է այսպես կոչված հայկական հարցի լուծման միջազգային հիմնական փաստաթուղթը, երկրորդ Սևրի պայմանագրով նախատեսված մնացած գետերը, որ հայ Սևրի պայմանագիրը միայն Հայաստանի ու հայերի մասին չի, համարյա բոլորը կորզադրված են, բացի հայկականից, ուրեմն այնպես չէ, որ սա անիմաստ մի հատ փաստաթուղթ էր, մի հատ լավ օր որոշեցին ստորագրել, վերջը բոլորը մոռացան դրա, չէ, մեր մասին մոռացան, ոչ թե Սևրի պայմանագրի դրա համար էլ, անհրաժեշտ է երկու առիթներն էլ, այսինքն և Սևրի հայրամյակ և Ուդրովիլսնի իրավարար վճրի, թեր եգող դարի գա Մոսկվայի և Կարսի պայմանագրեր, ու դրանք էլ բացասական իմաստով է, պետք է որ դրանց դեմ արտահայտվենք, սրանք աշխատանքներ են, որոնք զուգահեռ մնացած ամեն ինչին, որ այս պետությունը ավելի հզորանա, պետք է որ միասին դանենք, մանավանդ որ իրականության մեջ որոշ աշխատանքներ էլ այդ ուղղությամբ հզորացնում են պետության։ Շնորհակալություն։ Զրուցեցինք Հոյդա բյուրոյի Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանի հետ և արդեն կհանդիպեն գլխավոր թողարկմանը 22:30-ին։